կամավորական եղբայրների, մեր ընկերների, մարտական եղբայրների, միացեք, օգնեք եւ մենք միասին, միացյալ ուժերով կվերադարձնենք մեր երկրի ժողովրդի արժանապատվությունը եւ մեր հայրենիքում ապրելու անվտանգ եւ բարձր գլխով ապրելու իրավունքը։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ավելացնել, այո, դրան ուրեմն ես չեմ ուզում, որ մեր հանրության մոտ հանկարծ տպավորություն ստեղծվի, թե մենք ուրեմն այսպես մի հրաշք ենք գործելու եւ վաղը կարող է վերկենանք եւ տեսնենք, որ Նիկոլ Փաշինյանը հեռացել է։ Մենք պիտի մոտենանք հարցին իրատեսորեն։ Նիկոլ Փաշինյանը տարիներ շարունակ ուրեմն ձգտել է նրան, ինչին այսօր ինքը հասել է։ Այսինքն մենք դրա համար պիտի կենտրոնացնենք շատ լուրջ ռեսուրսներ, հնարավորություններ եւ այս իմաստով ես դիմում եմ մեր ողջ հանրությանը։ Յուրաքանչյուրիցդ է կախված, թե մենք ինչ կարող ենք հասնել, այսինքն կարող ենք հասնել մեր առաջ ձևակերպված նպատակի իրացման, թե չենք կարող հասնել։ Այսինքն տանը նստելով եւ ուրեմն հույս ունենալով, թե մենք հայտարարեցինք եւ ուրեմն որոշակի ժամանակ արված հետո Նիկոլ Փաշինյանը հեռացված կլինի, սա իրատեսորեն չեմ համարում։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես ավելի լայն իմաստով ասեմ, յուրաքանչյուր հայ ազգի ներկայացուցիչ պիտի վերցնի պատասխանատվության իր բեռը, որովհետև այսօր դրված է ոչ թե իշխանության հարց, այսօր բառից ուղի իմաստով եմ ասում, եթե մենք մի այսպես որոշակի շատ կարճաժամկետ ժամանակ հատվածով հապարեցինք, ապա Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետությունը կարող են վերանալ աշխարհի քաղաքական քարտեզից, եւ սրանք գեղարվեստական դատողություններ չեն։ Դուք տեսնում եք, եւ մենք բոլորս ենք տեսնում, որ մեր ողերին թշնամիները դարավոր, ուրեմն ցեղասպան Թուրքիան եւ նրա կողմից հայաստանականորեն ստեղծված կերտ կազմավորում օկուպանտ Ադրբեջանի սուլթանը ամեն օր ինչպիսի հրետորաբանություն են, այսպես ասած, գործադրում հայկական երկու հանրապետությունների նկատմամբ, եւ դրան հետեւում են նաեւ գործնական քայլերը, այսինքն զինված ռազմական ագրեսիա, որ նրանք ցանկացած պահի իրականացնում են, հետեւաբար կրկնում են, մենք պիտի դիտակցենք մեր պատասխանատվությունը ապագա սերունդների առջեւ, եւ առանց ավելորդ ձևականության եմ ասում, մեր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը լինել չլինելու իրական սպառնալիքի առջեւ է։ Եվ մենք մեզնից յուրաքանչյուրը պիտի քայլ կատարի։ Մենք կատարում ենք մեր քայլը եւ կոչ ենք անում բոլոր մտահոգ ազգի եւ պետության վաղվա օրվա նկատմամբ մտահոգություն ունեցող մեր բոլոր հայրենակիցներին Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում եւ Սփյուռքում միանալ մեզ եւ փորձել ձեր նման ներդնել այս ուրեմն նախաձեռնության հաջող իրականացման մեջ։ Դերևս այս քանի շնորհակալություն։ Մենք ոչ ոք չենք ընդունել հավորդելու միասնականության, ի՞նչ մեխանիզմներ պատկերացնում, որ ուշացիք չեն քայլեցնել եւ այլն մարդիկ մոբիլիզացվում են, հավաքվում են, ի՞նչ դրա մեխանիզմ կա այս ամենի համար։ Շեշտադրում ենք կատարել երկու կարևոր հանգամանք ենք հաշվի առնում։ Անշուշտ մեր բոլոր հայրենակիցները, մեր բոլոր, ուրեմն, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, նաև Սփյուռքի մեր հայրենակիցները, ովքեր որ մտահոգ են պետության եւ մեր ազգի վաղվա ճակատագրով, կարծում եմ պետք է իրենց, ուրեմն, աջակցությունը լուման ներդնեն այս գործի հաջող իրականացման մեջ, բայց ուրեմն իրականացումը հաջողությամբ գլուխ բերելու համար մենք կարծում ենք, որ ունենք օգտագործելու իշխանապահություն իրականացնելու մեր ձեռքի տակ եղած բոլոր հնարավորությունները, այսինքն եւ սրա համար, ի դեպ ասեմ, սրա համար մենք շեշտադրում ենք անում, այսպես ասեմ, պետականաշինության, անվտանգության եւ այլ ոլորտների վերաբերյալ մեր մտածումները կիսող իրենց գործունեությամբ, իրենց անցած ճանապարհով նաեւ հայրենատեր գործունեություն ծավալած անհատների մասնակցությունը մեր նախաձեռնությանը, որովհետև կրկնում եմ, որևէ մեկը չպիտի, այսպես ասեմ, հետին մտքով կամ այլ ակնկալիքներով հետագայում պաշտոններ զբաղեցնելու մտադրությամբ, ակնկալիքով միանա մեր նախաձեռնությանը։ Մենք նման մարդկանց այդպիսի տեսակետը, դա է տեսակետը, եւ կարծում եմ
յուրաքանչյուր մարդու նույն տեսակ եկում է նոր իրավունք, բայց մեր պարագայում մենք այդ տեսակետը չենք իսում։ Եվ նաև կարևոր ենք համարում, որպեսզի մարդը ունենա, ուրեմն, սիստեմատիկ կրթություն, գիտելիքներ, եւ նաև պետական կառավարման ոլորտի վերաբերյալ որոշակի պատկերացում։ Ես կարծում եմ, որ այսպիսի համախոհներ ունենալու պարագայում մենք եւ նաև կրկնում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աջակցության պարագայում մեր աչքի դրված խնդիրը մենք կարող ենք լուծել։ Պարոն Գրիգորյան, աններ կտակ, թե ում հետ եք պատրաստ համագործակցելու, հա, քաղաքական ուժերից եւ իշխանապողություն իրականացնել, բայց ինչպես եւ երբ։ Ուրեմն, հարգելի հրանտ, աններ չտալով ես կասեմ, որ մենք պատրաստ ենք համագործակցել ցանկացած քաղաքական ուժի, հասարակական ուժի անհատների հետ, ով իրենց անցած կյանքի ուղիով ցույց է տվել, ի ցույց է դրել եւ ապա ցույց է տվել, որ նա հայրենանվեր գործունեությամբ է զբաղվում, որ նա սկզբունքային է եւ եվրոպեական օգուտների կամ եվրոպեական շահի, խմբակային կամ անձնական շահի վերաբերյալ, նա շահի սպասումներից ելնելով չի փոփոխում իր քաղաքական հայացքները։ Բոլոր նրանց, ով կհամապատասխանի այդ նկարագրած, նշված այսպես ասած ցուցիչներին, մենք նրանց բոլորի հետ պատրաստ ենք համագործակցել եւ հրավիրում ենք, հոսքը քաղաքական ուժերի մասին է։ Ինչ վերաբերում է ձեր բարձրացած հարցին, ինչ ժամանակահատվածում եւ երբ եք անելու իշխանապողությունը, ուրեմն ես պարզապես նման հարցեր շատ եմ հնչել, ես իմ կարծիքը հիմա կարտայեմ, եթե ինչ-որ մեկը ձեզ կանգնի եւ ասի, որ մենք անելու ենք իշխանապողություն այս ժամանակ, այս կամ ժամանակահատվածում, ուրեմն ստեկա երկու տարբերակ, դա իշխանապողություն չէ, դա պայմանավորվածություն է, եւ երկրորդը, այն մարդը բացարձակապես հեռու է երկրի քաղաքականությունից եւ չի հասկանում, թե ինչ է քաղաքականությունը։ Այդ երկու տարբերակներից մեկն է։ Նույն չեմ ուզում ասեմ, կամ եմ ալմերսունակի։ Ինչ վերաբերում է ձեր երրորդ հարցը, ասեմ, ինչ եւ ինչպես է դեր։ Ինչպես իմ կոլեգան ասաց, պարոն Հասան Ջալալյանը, մենք օգտագործել ենք հասանելի, մեզ հասանելի բոլոր հնարավորությունները, բոլոր, առանց բացառության։ Իսկ ում համար է քա անում այդ իշխանապողությունը, նկատի ունեմ վարչապետի թեկնածու, ձեր թիմը, կառավարության, այսպես ասած, հալընտրանքային կազմ արդեն կա։ Մենք ունենք մեր համախոհների շրջանում, մենք ունենք շատ մասնագետներ, որոնք պատրաստ են ստանձնել պատասխանատվությունը, ոլորտների պատասխանատվությունը, ոլորտների վերակենդանացման, ախտահանման, վերակենդանացման եւ ուժման պատասխանատվությունը։ Ինչ վերաբերում է թեկնածուին վարչապետի, գիտեք, վարչապետի թեկնածուն կլինի նա, ով իր աշխատանքով իր ցույց կտանի իր կառավարչական լիդերի ունակությունները եւ ում թիմը, այսինքն համախոհները մեր, այսպես ասեմ, կբարձրացնեն վահանի վրա։ Այս պահին նման խոսակցություն դեռևս չկա։ Ես անդրադառնալով նաև ձեր հարցին, դուք նշեցի քայլացնելը, քայլացնել եզրը ես օգտագործեցի հաշվառնելով մեր բնակչության այսպես կոչված իրանք, մեկ խոսքով այդ ամբողջ պրոցեսը կարելի ասել նշում։ Ես ոչ մեկին վիրավորելու ցանկություն չեմ ունեցել, ես պարզապես ասում եմ, որ մենք չենք պատրաստվում մսխել այն ցասումը, որը արդեն տարիներ շարունակ ուտակում է մեր ժողովրդի մոտ։ Մեր ժողովուրդը ժամանակ առ ժամանակ իր կանք արտահայտելու վճռականությունը արտահայտում է, դուրս է գալի փողոց, բայց խորը հիասթափության գնում է տուն։ Մեր խորի համոզմամբ նման ձևով վարվել ժողովրդի հետ եւ նման ձևով, չեմ կարող ասել, խաղալ ժողովրդի զգացմունքների հետ անընդունելի է։ Ես երբ որ ասում եմ, մենք չենք պատրաստվում քայլացնել, դա նշանակում է, որ մենք այն, ինչ որ մենք նախաձեռնենք, մենք չենք պատրաստվում այն վերացել այն նույն գործընթացի, որը արդեն վերջի երկու տարիներին մենք ականատես ենք լինում։ Թե ինչ մենք կանենք, դա թույլ տվեք այս պահին ես չբարձրաձայնեմ։ Քաղաքական հայտ ներկայացնելու համար նաև ֆինանսական ռեսուրսներ են, հա, պետք, ով է լինելու ձեր, այսպես ասած, տանիքը։
Գիտեք, մենք ուրեմն ֆինանսական մասով ընտրել ենք ինքնաֆինանսավորման ճանապարհը, բայց նաև մենք, այսպես ասած, չենք հրաժարվի, եթե մենք մեր հայրենակիցներից, Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը և Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներից ստանանք ֆինանսական աջակցություն։ Իսկ ինչ վերաբերում է տանիքին, Վարգելի հրաշք, մեր տանիքը Տեր Աստվածն է, այլ տանիք չունենք։ Բայց դուք նշեցիք, որ այսպես համագործակցեք հայրենասեր, հայրենանվեր ուժերի հետ, այս ամբողջ քաղաքական դաշտում չկային այդ ուժերը, որ դուք կարող էիք միանալ նրանց, այլ ոչ թե, այսպես ասած, հրավիրել ձեր այսպես քաղաքական ուժին միանալու։ Մենք գիտենք, այսպես ասեմ, բացառությամբ թերևս մեկ քաղաքական ուժի, ընդհանուր առմամբ մենք չենք պիտակավորում քաղաքական ուժերի, որ դրանք հայրենատեր չէ, բայց մենք կարծում ենք, որ այն ուժերն են, ովքեր ինչ այժմ փորձել են իրականացնել որոշակի նախաձեռնության նմանատիպ կամ եթե այսպես ասենք իշխանափոխության նախաձեռնության հանդեսքան, կյանքը ցույց է տվել, որ չեն հաջողվել։ Հիմա այս պարագայում ես ուզում եմ հասկանալ իրենց միանալու նպատակահարմարության հարցադրումը, ձեր հարցադրումը, որ նշեցի, և դրա համար մենք հանդես ենք գալիս մեր նախաձեռնությամբ և նաև կոչ ենք անում միանալ մեզ։ Մենք նաև չենք մեզ իրավունք վերապահում դատել, թե ով է հայրենասեր, ով է հայրենատեր, բայց կա մի պարզ ճշմարտություն. Հայրենիքի համար պայքարը պահանջում է երկու հիմնական բան, եթե մեկը հայտ է ներկայացնում, որ ինքը ցանկանում է փրկել երկիրը, ապա նա առնվազն պետք է ցույց դրած լինի երկու հիմնական որակներ, այնը անձնազողությունը, պատրաստականությունը, ինքնազողության և երկրորդը սկզբունքայինություն։ Իմ ասած, երբ որ ես ասեցի, մենք պատրաստ ենք համագործակցել բոլոր հայրենանվերների հետ, հայրենանվեր կազմակերպությունների և անձերի, առաջին հերթին ենթադրում եմ, որ մենք պատրաստ ենք համագործակցել այն մարդկանց հետ, որոնք պատրաստ են ինքնազողության, պատրաստ են կոմֆորտի զոնայից դուրս գալու և ունեն սկզբունքայինություն, այլ ոչ թե հայտարարել մեկ բան, հետո փորձեն իրենց հայտարարած ասեն, որ դուք սխալ եք հասկացել, հայտնի մի հատ վարչապետի պաշտոն զբաղեցնող կայ նման պահվածքը մեր համար ընդունելի չէ և նման քաղաքական ուժերի հետ մենք չենք պատրաստվում համագործակցել։ Եվ ընդհակառակը, բոլոր նրանք, ես նրա առաջին հերթին մեր զինվորականությունը, մեր տղաները, մեր կանայք, նրանքով խոսքով չէ, գործով է ապացուցել պատրաստականությունը, իր կյանքը զոհաբերել հանուն հայրենիքի, մեր սպաները, մեր կամավորները, որ առ այսօր կանգնած են սահմաններն են պաշտպանում, որ մենք այսօր այստեղ հարաբերական խաղաղության մեջ այս ելույթ ունենում ենք, առաջի հերթին իրենց կամավորական նույնությունների հետ և բոլոր ոլորտային մասնագետների հետ, ով պատրաստ է իր ներդրումը անել մեր երկրի տարբեր ոլորտների ախտահանման և բուժման և վերակենդանացման գործում։ Եթե հաջողեք, այսպես ասած, իշխանափոխությունը հումանիտար միջանցք տրամադրելու եք, Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն ես այսպես կպատասխանեմ ձեր հարցին, որպեսզի դա անպակորդ չհնչի և նաև որպեսզի հայտնի ծառայությունները իրենց համար որոշակի ենթադրություններ չանեն, բարախավեցնելով, ես կասեմ հետևյալը. Բոլոր նրանք, ով իր գործունեությամբ, ում գործունեությունը կվորակավորվի և կգնահատվի որպես հայրենիքի դեմ ուղված, որպես հայրենիքի անվտանգության հիմնասյուները, որ սղոցող և հշրող, որպես պետական դավաճանություն, հա, ըստ նրանք պատասխան են տալու Հայաստանի Հանրապետության օրենքի և Արցախի Հանրապետության օրենսդրության ողջ հստության։ Բոլոր այդ մարդիկ, ով նման որ ըստ օրենքի հաստատվի, որ նրանք նման գործունեություն են ծավալել,
Նրանց հումանիտար միջանցքներ չեն տրամադրվելու։ Նրանք պետք է պատասխան տան օրենքի ողջ խստությամբ, անկախ նրանից, թե ինչ պաշտոն են նրանք նախկինում զբաղեցրել։ Անկախ նրանից, թե ինչ պաշտոն, ամենաբարձրից մինչև ամենացածը։ Շնորհակալություն։